Զվարթնոց օդանավակայանում Մեջուկով դիմավորեցին Դավիթ Խաչատրյանին, որը դեկտեմբերի 2-ին Ռուսաստանի Դաշնության Օլիմպիական մարզահամալիրում անցկացված ՊրոՖԵՍ-ի վարկածով աշխարհի չեմպիոնական գոտու մրցաշարին հաղթեց ռուս մարզիկ Կիրիլ Սուխամլիմովին։ Դավիթ Խաչատրյանը առաջին հայաստանցի հայ մարզիկն է, որը նվաճեց աշխարհի չեմպիոնական տիտղոսը։ Именно он сейчас ведет поединок и с наскока, с места, в комбинации. Вот сейчас попадание левым боковым было в голову Сухомлинова. И... Հակառակորդ մարզիկ Կիրիլ Սուխամլիմով շատ ուժեղ մարզիկ է. 2 տարի առաջ Դավիթ Խաչատրյանը նրան պարտության մատնեց միավորների առավելությամբ, այնուհետև նա 6 մենամարտ հաղթելուց հետո կրկին դուրս եկավ աշխարհի չեմպիոնի վարկածի մենամարտի։ Առաջին ռաունդում միավորների առավելությամբ հաղթեց Դավիթ Խաչատրյանին, երկրորդ-երրորդ ռաունդների ընթացքում Դավիթ Խաչատրյանը միավորների առավելությամբ անցավ առաջ եւ ինչպես ես խոստացել էի շատերին, նաեւ մեր հեռուստադիտողներին եւ նաեւ Օլիմպիական կոմիտեի նախագահ պարոն Ծառուկյանին, ես իմ խոստումը կատարեցի, ՊրոՖԵՍ-ի վարկածով աշխարհի չեմպիոնի գոտին բերեցի Հայաստան։ Ուրախ եմ, որ հաղթել եմ, տրամադրված եմ լավ, հիմա ավելի լավ կպարապեմ, որ կարողանամ չեմպիոնի տիտղոսը պահեմ։